Այո։ Խոչեք բոշմանը։ Էտա կարևոր։ Մի անգամ կասեր թե հորտինես ժողովուրդը Դենց հարցնում եմ։ Գոնե դենց տենում եք տելևիզորով։ Տելևիզորով տենում եք երևի, մամուլով տենում եք, ինտերնետով տենում եք։ Միշտ էլ ձեր հետ եմ եղել, որ մի գյուղ մտել եմ, մի գյուղ չեմ հասցրել, բայց այդ չի պատգամավորի գործը։ Մի ժամանակ գալիս էինք, ասում էին ջուր քաշի, ասֆալտ արա, այդ ջուր քաշելով ասֆալտով այս երկիրը քանդենք։ Որովհետև մեր գործը էդի չի, մենք պետք է ջուր չքաշենք, մենք պետք է այդ մեր գործը անենք։ Կանանք օրենքներ ընդունենք, որ աշխատենք, կանանք հետևենք այդ եղած փողերին, որ հաստատում ենք ընդդեմ, բայց այսքան տարիներ 14 տարի անձի ուղարկել եք ընդե աշխատելու, երևի վատ չեմ ապրել, ճիշտ աշխատել եմ, ոչ կարացել եմ վաղցել եմ, ոչ կարացել եմ ստիպեն, ոչ կարացել եմ կզծել եմ, ոնց ուզեն հենց էլ արել եմ, ոնց ուզեն հենց ելույթ եմ արել, տասնյակ օրենքներ եմ գրել, ամեն գնալուց, բայց դե չի անցնում, որովհետև քիչ ենք, որովհետև ուժներս չերիք, որովհետև որոշելու իրավունք չեք տվել ժողովուրդ ջան դուք մեզ տվել եք ընդե գոռալու բղավելու, հարցերը բարձրացնելու իրավունք եք տվել, որն էլ արել եմ, 14 տարի այնտեղ եմ։ Մեկը չի կարող ասի, որ վատ եմ ապրել, որ գնացի ունեցվածքս եմ ավելացրել եմ, մի բան էլ պակասրել եմ, մի գյուղ մտել եմ, մի գյուղ չեմ հասցրել, մի գյուղ օգնել եմ, էդ էլ ձեռի հետ, էդ էլ որը ստացվել է, բայց երկու բան, որ խոսք եմ տվել, պայել եմ, եղել եմ ազնիվ ու տունս բացայել է բոլորի համար։ Ցանկացած մարդ օրվա ցանկացած ժամին իմ հետ կարացել է իմ տուն գա, իմ հացը կիսի իմ հետ, իրա դարդերը լսեմ, կարամ օգնել եմ, չեմ կարացել, ասել եմ չեմ կարա։ Ինչ կարացել եմ արել ժողովուրդ։ Հիմա նորից ընտրություն է, մի հատ ընտրական օրենսգիրք եմ բերեք ցեմ մեջտեղ, որ սաղ ազգին հանել են իրար դեմ, բոլորին հանել են իրար դեմ։ Մի տան մեջ 3-4 թեկնածու են պաշտպանում։ Մեկը Զոքանչի բարեկամն է, մեկը Փեսու աղբերն է, մեկը Հարևանի տղեն է, դիտավորյալ բերին, սաղ ազգին հանում, սաղին կրվցնում են, տենում եք օրական, սպանում, կրակում, դանակահարում են, ծեծում են, ջարդում են։ Տես ինչ են անում ինձ ես ժողովրդին։ 3 ամիս, 4 ամիս առաջ որ քննարկում են օրենքը, բարձրացրել է մամուլի ասուլիսին եմ ասել։ Երևի կարդացողներ, հիշողներ կլինեն, որ հələ բաներ սարքի անեք ասի, արա մգրատ ու սոսին ստվեք, կդրեմ մի օրվա մեջ այս օրենքից մարդկային դեմքով օրենք սարքեմ։ Ստեղ խելքել պետք չի այս օրենքը գրելու համար։ Այդ ինչքան մարդ չպետք է սիրի այս հայրենիքը, այս ժողովրդին ինչքան պետք է վախենա, որ սենց օրենք բերի։ Դրսի կռիվը քիչ է, ներսն են կռիվ գցել։ Այս մարդիկ, որ հիմա խրամատում ռազ կան իրար, առաջի երթին իրար վրա են կրակել, դեպքի շատ հարցական է ապրել։ Ոնց կարելի է այս բան անել։ Ու այդ գրողներից մեկին էլ ասում եմ, վերջի ելույթը ձերևի ազգային ժողովուրդը ասում է, գայր դու էլ դնեիր, ընդե նստած է, սառած դեմքով նայում էր երեսին, նա դու էլ ռեյտինգային դներ, գոնե կաշվի տղար, զգայր թեսիչ բերին է ժողովրդական սարքին, դիտավորյալ են անում, պարակտին ոտորես, այս բանն է գնում, բայց ունենք այս խաղի կանոնն ունենք, ուրիշ ձև չկա ժողովուրդ, այս խաղի կանոններով պետք է շարժվենք, որտեղ ուրիշ ձև չկա։ Այս ազգային ժողովը ընտրելու է, կառավարությունը ընտրելու է, դադավոր, դադարան, ամեն ինչ, բոլոր օղակները։ Էլի բերելու եք զիբիլով լցելու եք այս խորհրդարանը, նույն զիբիլն ընդե ալնելու, նույն կաշառակերներ ընդե են ալնելու, նույն թալանչիկ ընդեղ են ալնելու։ Պետք է լուրջ մոտենակ, ել ընտրություն չկա, տեսեք կուսակցություն ընտրելու իրավունքից դաժե զրկվից։ Կրվող երկրում նախագահ չեն կընտրում։ Ով է տեսել, կրվող երկիրը բանախագահ չունենա, պրյամոյ ժողովրդի կողմից քվեն ստացած։ Այս սաղ վերացրեցին, վերը լցել են հիմա խորհրդարանը պետք է անի, պետք է ընտրություն դուք անթակ նստում եք, խաղում եք ստե ընդե, խուխնյում, վիրար եք, ողոքում եք, բայց այդ անտերի ящիկը բացում ուրիշ բան է մեջ անում։ Այդ անտերի ящիկի մեջ ուրիշ բան անում, այդ ящիկի մեջ պետք է ձեր նամուսի փասիվը դնել, ձեր եսը դնել, էլ ինչ ունեք մտածելու, էլ ինչ ունեք վախենալու, տունները երեխա ու թողել չի մնացել, էլ ձեր ապրելն ում ապեր, ոնց կարելի ասեն շարունակել, անում ենք չէ, եթե չեք անելու, եթե սաղս ենք ծախվելու, ընձ էլ ասեք ես խեմ ընգեմ մեջներ ես 15 տարյա, այդ եմ ես էլ իմ տունը նստեմ էլ երկու բան մնացել ակուտ եմ կավրել, ոչ մի խնդիր չունեմ, պետք է հասկանանք մի որ սենց չի կարելի, բողոքելով չի, տենում եք չի ստացվում, ոչ միտինգով է ստացվում, ոչ զենքով է ստացվում, ոչ թնդանոթով, ոչ մի բանով չի ստացվում, միակ զենքն ու քվեն
միակ ձերքն կվեն այդ մանդատն է ձեր։ Այդ մանդատն է։ Դուք այսօր այդ մանդատով պետք է ասեք ձեր իսկական ինչ եք մտածում։ Դե սաղ պարտադրել են, սաղ փող պետք է բաժնես։ Պետք է իրանց նման մխտրվես։ Պետք է սաղ տան, որ իրանց նմանվես, որ ինչ որ ձև իրանք սղան ավան։ Այդ փողն էլ վեկալ է։ Այդ փողն էլ վեկալ է։ Շիլդի մեջ դու եք ձեր աստված։ Վեկալ եք խապեք սաղի, Լովային Պետրոսյանի, բոլորի խապեք, բայց նամուսով արեք։ Ասիբով արեք։ Մինակ ես դեպքում ես երկրում կայլա մի բան։ Այս անգամ ունեն գեզակի շանս։ Եվրոպացիք են արդեն հազարավոր դիտորդ են ուղարկել Եվրոպացի։ Մեր հայ աղբերներն են դրսից գալի։ Հասկանում են, որ ուժները սերիկ չի հերիքի, որ դուքներս ընգել է, որ հուսահատվել է։ Հասկանում եք, պետք է ամեն կես անում։ Դուք ստացվի, բագել եք, վերցը կերծիկ չեն կարող անել։ Հնդրատեղամասի կերծիկը անելը համայլը աննալը։ Ասում էին, կամերա չունենք Եվրոպացի կասին արփողը։ Մատնահետ չունենք արփողը, ծրագիր չունենք արփողը։ Տվին, ասին մենք ուզում ենք մաքուր ընտրություն կենանք։ Ասանք ընդ որ Գերմանիայի դեսպանը գնաց է մի հատ խուր գյուղում ընտրության էր մասնակցում համայնքապետի Թալինում։ Ուզում էր տենար ապարատները ինչ թերությունն է, որ շնորհ, որ այսօր աշխատի հետ, որ այսօր այդ բանը չունենանք այդ պրոբլեմը։ Շատերն են միացել, ուզում են այս երկրում մաքուր ընտրություն կենանք։ Արեք օգտվենք այս առիթից, այս վերջի շանսն է, վերջի շանսն է։ Ես հավատում եմ Ծառուկյան դաշինքին, Ծառուկյանին հավատում եմ այս մարդուն։ 5 տարի ա մտել, երկու անգամ դուք ինձ ընտրել եք ոչ կուսակցական անկախ եմ եղել։ Բայց երրորդ անգամ ես հավատում եմ այս մարդն ասում մի բան անեք, թե այս երկիր փող գա, այդ փողի մեջ փայ մտնող չլինի, որ այդ փողը աշխատանք ստեղծի։ Մենք էլ այդ աշխատանքով հարկ տանք, գյուղապետն էլ այդ ասфальտ տանք, այդ հարկով։ Հասկանում եք, Ծառուկյանը որ ասում էր սաղ գյուղապետերին սարքել եք հանցագործ, ճիշտ էր ասում, չէ՞։ Ինչ էր ուզում ասել։ Մեր Ծախավետի նորիկը սխալ հասկացավ, հետո բացատրել եմ, այսօր մեկը գնում է մոտը, ասում է մի հատ երկու հատ հավ պակաս գրելի, որ ամենց են սարքել, որ պետք է եթան նպաստարու երկիր է սարքել, որ եթան նպաստարու տալիս է, չէ՞ ձեր հարևանն է, ձեր ընկերն է, ձեր քավուրն է, երկու հատ կով պակաս գրի, հողի հարկը չեմ ուտել դադարան միտու, գուլկայք չեմ ուտել, ձեր հարևանն է, ձեր բարեկամն է, ձեր սանիկն է, ձեր գյուղացին է, չի անում, ու դրանով դարձել է հանցագործ, այսպես դոսե են դրել դեմը, որ այսօր կան ստիպեն ասեն, դավայ հանրապետականի համար պետք է կեղծես։ Հիմա էլ ուզում են խոշորացնեն արդեն համայնքները, որ էլ ձեր հարևանից, ձեր քավորից, ձեր սանիկից կախված չլինի դադարան տալը։ Մի հատ մեկին կդնեն ընդ կգա աղբեջան, կնայով գլուխար չի տվել, կամպյուտերի մեջ կսխմի կետը հարկադիրից կգան հետևներից ունեցվածները կտանեն։ Սրա դեմ պետք է առնենք, սենց բաների դեմ պետք է առնենք, թե չէ։ Խիմ ենք 2 վեդրո կարմիրներ չունենք Երևանի փողոցները գծենք, այդ 18 միլիարդ, 20 միլիարդ դրամը բերենք բյուջե։ Խետ 2 վեդրովի ներքը քաղաքապետարանի վրա կդրվել է։ Պետք է պրծնենք այս ամեն ինչ, բացահայտ թալանա գնանք։ Բացահայտ, այս սրանցից պետք է պրծնենք, այս թալանից պետք է պրծնենք, դրա պրծնելու միակ ձևը ձեր քվեն է։ Պետք է թակադրեք, Լովային էլ միստրեք չեն հավատում։ Ոչ մեկի մի ընտրեք դրանով հավատում։ Ես չեմ եկի ասել ձեր ծրեկը։ Ես երբեք ոչ մի տեղ չեմ ասել։ Ես ասում եմ, արեք ձեր սրտով, ձեր հավատով, ձեր նամուսով, ձեր թասիբով։ Մի լսեք են բաներ, 2 տարի առաջ գնաց Ծառուկյանը հիմա հետ եկե վախի սարքում էին վրեն, կրակելու էին, տակից դուրս չէին գալի, ասում էին իրա բուծած հարկերն ա ուզում թաքցնի, դրա համար խառնել ա ժողովրդին։ Ասեց ախպեր ջան, էթում եմ որ տենց ա, էթում եմ արեք ստուգեք, տարիք է ստուգեցին ուր էր էտի, այդ օդից կախված խոսքերն ուր էր, սաղ դարավ մեդալ եկավ կախավ ջոշի։ Ոչ մի բան չի ուզում, այդ մարդն ասում է, ես իմ տեսակետներն է, որ ինքը պետք է լինի վարչապետը, այս անցումային շրջանում։ Մենք ունենք անցումային շրջան, ինչեւ նախագահական լիազորությունների ավարտը։ Այնտեղ պետք է ուժեղ մարդ, ինքը պաշտոն չի ուզում, բայց այդ իմ տեսակետն է, որ պետք է լինի, մինչև անցումային շրջանն անցնենք։ Դրանից հետո այս ընտրական օրենսգիրքը փոխենք, այս սահմանադրությունը փոխենք, որ կապին ձեր վզին, ով անդրես սահմանադրությունը ձեզանից։ Քանի օր եկեք կողմարը, կարակ ասեք, ոչ մեկը, ոչ մեկը։ Ասել արենք։ Ասեք, թող ասեն, բացի գյուղապետից ով արեք, գյուղապետն էլ չի արեք։ Այս սրանցից պետք է ազատվենք, այս սահմանը գրենք մարդկային օրենք, 100% համամասնական ընտրական օրենսգիր պետք է ունենանք, մենք պետք է երկրում նախագահ ունենանք, մեր ուղղակի քվիով իրան վստահություն տանք, ինքն էլ գնա որոշի ոնց է լուծում Ղարաբաղը չէ, ինքն էլ լուծի արտաքին սաղ մեր մարտահրավերները։
Դե այսօր բերել են սարքել են խորհրդարան, այդ կնոկա սփողների վրա ուզում են կոտրեն, ինչ էլ ասես կսխմեն էլի։ Դրսում ասլանում են գալիս են այդ սարի պես տղեկը դառնում են ռագատքի քար, գալի հեզա ճկուն այդ կնոկեկը սխմում թողում հետում են։ Այդպես ընդ չկա լավ տղա հասկացողություն։ Ընդ այդպես հասկացում, այնտեղ պետք է մարդ պրինցիպ ունենա, այնտեղ մարդ պետք է գիտելիք ունենա, այնտեղ մարդ պետք է սիրի այս երկիրը, որ մի բան անի։ Մենք այդ խաթրը կոդրեց, այդ խաթրը քանդեց այս երկիրը, այդ սրա աղբերն է, սրա քերին է, սրա էսա, սրա այնա, աղբեր ջան, քերին իր քերությունը թողանի, զոքանչ իր զոքանչությունը, ախր խորհրդարանը այդպես բաների տեղ չի, խորհրդարանը խաթրի տեղ չի, խաթրով արինք որ քանդի։ Արեք ընտրություն ժողովուրդ, այս վերջի ընտրություն։ Այս վերջի ընտրությունն արվել։ Դրանից հետո 5 տարի հետո խորհրդարան կդրեք, չէ, այս դրանից հետո էլ չեք էլ մնաց թե որոնք։ Մի հավատացեք, դպրոց ենք սարքի, ասֆալտ ենք արել, այդ դպրոցնում ապետ որ մեջ երեխա չկա։ Այդ դրա դպրոց են սարքի 10 դպրոցի կողմից։ Այդ ասֆալտում ապետ, որը ինչ է, այդ ասֆալտը ինչ է տալու այսօր ձեզ եւ աշխատանքում եք։ Որ ձեր երեխեն մի կես ժամ շուտ հասնի այրոպորտ թողեք այս երկրից։ Ուրիշ ինչ է տալու ձեզ։ Դուք պետք է աշխատանք ունենաք, դուք պետք է հարկ լուծեք, դուք պետք է ձեր ընտանիքը կարգած պահեք, որ կարողանաք ազատ որոշում կայացնել։ Սաղից արկել են նպաստավոր դժվար։ Ձեր զենքի հետ քվենա, որ պետք է նստեք իրար հետ ոչեք, ոչ գյուղապետի խաթր անեք, ոչ մարզպետի խաթր անեք, ոչ ձեր հորողպորտի խաթր անեք, որ գայում մի հատ հերթական կաշառակերա ասմանցի գործից կհանեն, հասկանում եք, այս բանը քանդեց այս երկիրը։ Միակ փրկությունը մեր մաքուր ընտրությունն է, ձեր խղճով, ձեր նամուսով, ձեր թասիբով։ Սրա համար էլ ուզեցել եմ ես գամ ստե ձեզ հետ հանդիպեմ։ Պետրոսյան ջան, մեր տեխնատուներից է Բարգավաճի բժիշկ, եղել է գլխավոր բժիշկը Թալինի, հիմա մանկական բժիշկը, պարկեշ մարդ, ես տեսա, որ մարդը հայացի ամտածում ու իր այդ Թալինի համայնքները, մեր համայնքները միասին ենք շրջում։ Ես այդպես խնդիր չունեմ, որ ասեմ ես իմ գաղափարներն եմ, հասցնեմ ձեզ։ Ոնց կընտրեք, Լովային կընտրեք, Պետրոսյանին կընտրեք, Պողոսին, իմ համար մեկա, մինակ էդ անեք նամուսու թասիբով։ Ճակատից գրած չի, եթե արժանի չեմ, պետք է սաղ կյանքս ընդելն եմ, չէ։ Ոչ էլ էդ ինձի պետք է մեծ հաշվով, եթե ես իմ մեջ միշտ, բայց չեմ կարողանում հաղթահարեմ եսից։ Ես ինչ չեմ կարողանում հաղթեմ, ասեմ, գնա վերինգի տունը հերիքա ինչ ես էլ է սաղի դեմ։ Լավ, պարոն Խաչատյան, շնորհակալություն Ժորժ ջան, շատ լավ ելույթի համար։ Հյուրագանցին էր բարի օր։ Ժորժ ջան, ես ընդամեն այս բանով նախասկզբով ասեմ իմ խոսքը, ինձ այսօր հաճախակի հարցնում են, ասում են բժիշկ ես, քաղաքականությունը քեզ ինչին էր պետք։ Ուրեմն պարզաբան եմ, իմ համար ամենամեծագույն ցավը խեղճացած հայ տղամարդ տեսնելն է։ Տղեր գոնե ժողովուրդ հետ շփում եմ գործի բերումով։ Իմ համար հոգու ավոր մեծ ցավ ա եղել, ես տարի տեսնելով զգում եմ։ Այսօր հայ տղամարդը, ուրեմն առաջներում ոնց էր, չէ, հայ տղամարդուն բնորոշ գծերը, պարկեշտ, առաքինի, սկզբունքային եւ հավատարիմ։ Այսօր հայ տղամարդու կերպարը վերացնում են, ով է վերացնում։ Այս իշխանությունները։ Այս ապրելու ձև չի, տղեր։ Ուրեմն այսօր գաղափարների կռիվը բերես արկել են սկզբունքների կռիվ, այսօր գաղափարների կռիվը բերես արկել են անձերի կռիվ։ Սա մոտեցում չէ, այս ազգի հանդեպ, չգիտեմ, վերաբերմունքը, որ ցույց է տալիս, թե ովքեր են այսօր մեզ ու մեր ապագան կերտում։ Հայրենիքը ես գիտեմ առաջին բջիջը դա ընտանիքն է։ Ձեր ընտանիքն է, ձեր երեխեն է։ Հենց կգնաք ընտրության մի հատ նայեք երեխեքին ու հիշեք ինչ եք անում։ Ուրեմն ձեր որոշման մեջ չպետք կայու։ Ում կորոշեք, ձեր սրտով որոշեք։ Այսօր Խաչատյան Լովանը Պետրոսյան գորի չեն ասում, եք ձեր հետ մեկ։ Մենք Ծառուկյան անտին հարկելով, այդ մարդու գաղափարը, այդ մարդու տեսակը, այդ մարդու ապրելու ձևը հարկելով կանգնել ենք դրա կողքին եւ հպարտ ենք կանգնել, որտեղ նաեւ ունենք անցյալ, որ համար կարանք հպարտ կանգնենք։ Այսօր եզակի դեպքա իմիջիալոց ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունում նույն դաշինքից թեկուզ երկու հոգի իրար քարոզարշավ են անում։ Այսօր ազգային ժողովը նորմալ մարդկանց տեղ է, վերջի վերջո հասկացեք։ Այնտեղ բիզնեսների, շահեր պաշտպանելու տեղ չի, այնտեղ գրագետ մարդու տեղ է։ Այնտեղ հայրեն երեք նախադասություն լիարժեք ասող մարդու տեղ է։ Այնտեղ մարդու տեղը, ով ձեր դարձու ցավով ապրում, ձեր մասին է մտածում, գնում այնտեղ որ գակ կանգնեք ձեր կողքին։ Նորաբարանդանը գրավ խոսք ունի։ Ասում էր ամեն քնելուց առաջ գրիք որ դնես բացի։ 5 րոպե մտածի ազգի մասին։ Ազգի մասին մի մտածի։
Ուրեմն սերունդի դարի մասին մտածել։ Ձեր կյանքի դրապակայի մասին մտածել։ Εμείς հալիքի շահ հրճակավոր անուշմատ մուշեք գաղթուան է։ Երևի հաղի մարդիրիա գործերի կարտացել է։ Մուշեք գաղթուան լավ խոսքուն է։ Ուրեմն որ քարի գնալ դաշտուների բարձրացել սալի զարդու ցավայ է։ Այսօր զարդու ցավի շտապակված մարդ է։ Ո՞վ է դեռ գիշերի հանգիստ կնոն։ Գիշերի կն մեկ մտածում եք, վաղ միսօր վարկի օրնա, այն միսօր գազի օրնա, միսօր լույսի օրնա։ Տարական կենցաղային հոգսերով դες վերջեր է։ Մենակ մի հատ կոճան եմ ու ավարտել, ուրեմն ձեր գլուխը սիրտ ու ձեռքը թողնու շարժում անի։ Ինչ կխով կմտածեք սրտով, ձեռքը թողնի բանան։ Դες առաջադավեք հոպել։ Գոնե ապրիլ եկից հետո տրամարտուր ես հողջիրը մանգալ։ Շնորհակալ ենք այս լավ օրվա համար, ձեզ ամենալավ